Ովքեր են մեր երկրի օրենսդիր դեմքերը, ինչ կրթություն ունեն, ինչ ճանապարհ են անցել, ինչ ներդրում են ունեցել պետականաշինության գործում։ Կարճ ասած, ովքեր են կայացնում մեր երկրին ներքին ու արտաքին կյանքին վերաբերվող կարևոր որոշումները։ ABC Media-ն սկսում է ռեպորտաժների շարք, որի ընթացքում ներկայացնելու ենք 8-րդ գումարման ազգային ժողովի 107 պատգամավորներին, մեր երեսփոխաններին։ Խաչատուր Ալբերտի Սուքիասյան ծնվել է Երևանում 1961 թվականին։ Հայտնի գործարար Ալբերտ Սուքիասյանի, որն ավելի հայտնի է գրզոմականվամբ, ավակ որդին է։ Սուքիասյանն ավարտել է Երևանի Պոլիտեխնիկական ինստիտուտը, մասնագիտությամբ ճարտարագետ, սիստեմատեխնիկ։ Ունի 3 եղբայր՝ Ռոբերտ Սուքիասյան, Էդվարդ Սուքիասյան, Սարիբեկ Սուքիասյան։ Ռոբերտ Սուքիասյանին 2021 թվականին մեղադրեցին զենքի գործադրմամբ խուլիգանություն կատարելու համար։ Ամռանը Երևանի կենտրոնում Ամիրյան փողոցում կրակոցներով ուղեկցված միջադեպի ժամանակ Միացյալ Նահանգների մի քաղաքացի ոտքի շրջանում հրազենային վնասվածքեր ստացել։ Ասում ենք կրակոցը Ռոբերտ Սուքիասյանը չի արձակել, այդտեղ չի գտնվել։ Մենք ասում ենք, ոչ, այդ ամեն ինչ, ինչը դուք ասում եք, մոտավորապես հա այդպես եղել է, բայց այն, որ իր արարքը խուլիգանությունն է, մենք դրա հետ համաձայն չենք։ Ինչևէ, Սուքիասյանն ազատ արձակվեց 55 միլիոն գրավի դիմաց։ Վերադառնանք Խաչատուր Սուքիասյանին։ Սովորելու տարիներին աշխատել է Սիրիուս գործարանում որպես փականագործ։ Այնուհետև դարձել է գործարանի տեղամասի պետ, արտադրության պետ, իսկ մի քանի տարի հետո էլ տնօրեն։ 1990-ականներին աշխատել է Հայաստանի արդյունաբերության նախարարությունում որպես արտաքին տնտեսական կապերի գլխավոր վարչության պետ, նախարարի խորհրդական։ Քաղաքականությամբ սկսել է զբաղվել 2000-ականներից, ազգային ժողովի պատգամավոր է ընտրվել 4 անգամ՝ 1999, 2003, 2007 և 2021 թվականներին։ 1999-ից 2003 թվականներին ազգային ժողովի պատգամավոր, թիվ 12 ընտրատարածք, ազգային ժողովի ֆինանսավարկային, բյուջետային և տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովի անդամ, խմբակցություններում և պատգամավորական խմբերում չի ընդգրկվել։ 2003-ից 2007 թվականներ, ազգային ժողովի պատգամավոր, թիվ 15 ընտրատարածք, ազգային ժողովի ֆինանսավարկային, բյուջետային և տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովի անդամ, խմբակցություններում և պատգամավորական խմբում չի ընդգրկվել։ 2007-ից 2009 թվականներ, ազգային ժողովի պատգամավոր, թիվ 10 ընտրատարածք, ազգային ժողովի տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովի անդամ, խմբակցություններում չի ընդգրկվել։ 2008-ին եղել է Լևոն Տեր-Պետրոսյանի ակտիվ համախոհ, մասնակցել է հակաիշխանական ցույցերին։ Հետագայում մարտի 1-ի գործով ճանաչվել է մեղադրյալ, զանգվածային անկարգություններ կազմակերպելու համար։ 2008 թվականի մարտի 1-ից հետո մինչև 2009 թվականի սեպտեմբերի 2-ը Սուքիասյանը եղել է հետախուզման մեջ, ապա կամավոր ներկայացել է իրավապահներին։ Այդ հանգամանքը հաշվի առնելով նախաքննական մարմինը 2009-ի սեպտեմբերի 4-ին նրա նկատմամբ կիրառված խափամամիջոցը կալանքը փոխարինեց չհեռանալու մասին ստորագրությամբ։ 2009 թվականի սեպտեմբերի վերջին Սուքիասյանը վայր դրեց պատգամավորական մանդատն ու մեկնեց Հայաստանից, իր որոշումը պատճառաբանելով առողջական խնդիրներով։ 2011 թվականին նրա նկատմամբ քրեական հետապնդումը դադարեցվեց մարտի 1-ի 2-ի իրադարձություններին նրա մասնակցությունն ապացուցված չլինելու հիմքով։ Խաչատուր Սուքիասյանին և ընտանիքին են պատկանում Երևան տոնավաճառը, Ռոսիա տոնավաճառը, Ռոսիա մոլը, Սիլ ինշուրանսը, բջջի հանքային ջրերի ընկերությունը, Հայ Էկոնոմ բանկը, Ինլոբի ընկերությունը, Fly One ավիաընկերությունը, Սիլաչի հյուրանոցը, Sport Time SPN, Pizza di Roman, Երևանի Պոլիպլաստի գործարանը, Սիլ Մազա ընկերությունը, Ran Oil բենզալցակայանը, Global Mining ընկերությունը։ Իդեպ 2016 թվականին Ռոսիա մոլի բացմանը Սուքիասյանը հրավիրել էր նաև Հայաստանի Հանրապետության 3-րդ նախագահ Սերժ Սարգսյանին։ Որտեղ նորա կարուս, շահգործող, ասում որ կարուսը սա։
2018 թվական փոխվեցին դեմքերն ու դեպքերը փոխելով շատերի քաղաքական ու բիզնես հաշվարկները։ Խաչատուր Սուքյասյանն էլ դարձավ հեղափոխության առաջամարտիկներից մեկը։ Աննախադեպ հասարակական ընդվզում է, աննախադեպ հասարակության գիտակցության մեջ այդ ինստիտուցիոնալությունը սկսեց այս մի երկու շաբաթվա մեջ աշխատել։ Եթե մարդը այսպիսի ճանապարհ անցել, ես կարծում եմ նա առավել հմուտ է, քաղաքական ամբողջ այդ համակարգը պատկերացնում է եւ ամենակարևորը սկզբունքայնությունն է։ Սկզբունքայնություն, որը կարծես Սուքյասյանն այդքան էլ չկարևորեց։ Նոր Հայաստանում Խաչատուր Սուքյասյանը շատ հարցերի վերաբերյալ փոխեց իր տեսակետը։ Լավ հարաբերություն ասածը դուք եք ինձ ասում։ Դուք պետքա լսեք ես ինչ եմ ասում, ինչ եմ ունեցել։ Եթե Սերս Սարգսյան ինձանից գործանա խլել, ես չեմ կարծում, որ իր այդ լավ հարաբերությունը ունեցել։ Ես ասել եմ, ես բարի դրացիական հարաբերություն չեմ ասել լավ։ Ես նոր ասացի, որ ես ինստիտուտն եմ հրավիրել, իրան չեմ հրավիրել, եթե ես հայրեն եմ։ Իհարկե ինքը պետքա գար գովազդել իմ ռասիա մոլը, որտեղ ես շատ տուժված էի։ Իրան կանչել էի, որ ռասիա մոլը գովազդել։ Խաչատուր Սուքյասյանը ցանկացած ես կարծում եմ Հայաստանի Հանրապետության քաղաքացի ոչ թե անձին է ընդունում, այլ այդ ինստիտուտն է հարգում կամ ընդունում։ Խոսքը գնում է Հայաստանի Հանրապետության նախագահական ինստիտուտի մասին։ Այդ ժամանակ այդ պահին ով կլինի այդ ինստիտուտում, հա, ներգրաված մարդը կամ ընտրված մարդը, իհարկե դու այդ ինստիտուտի նկատմամբ ես հարգանքդ։ Արդեն կնայենք այդ անձի վարքագիծը, այդ անձը որպես այդ ինստիտուտի իրավունքի ներկայացուցիչ, ինձ ձեվ այդ իրավունքը իրացրել։ Դե այլ իրավունքներ է իրան վերցրել։ Ես կարծում եմ այդ անձու մասին, որ դուք ասում եք, այլ իրավունքներ էլ է վերցրել։ Քննադատությունները երբեմն զարմացնում են Սուքյասյանի ապագա գործընկերներին։ Ինքը որ երևի մի 100 անգամ Սերս Սարգսյանի կիրացը խմազգալնի տարբեր առիթներով Խաչատուր Սուքյասյանը։ Ես Սուքյասյանը եւ արտահայտում է այդ կոնտեքստով է արտահայտվում Սերս Սարգսյանի նկատմամբ այդ ձևի բարերով, այդ ձևի խիստ գնահատականներով։ Այդպիսի գնահատականներ Սերս Սարգսյանը ինքը տալու երևի թե իրավունք չունի, ես ունեմ տալու իրավունք։ Շատ-շատեր իմ գործընկերները ունեն տալու իրավունք այդպիսի գնահատականներ, ինքը չունի։ Կառավարության մեջ օլիգարխներ չեն լինի։ Գործարարներին քաղաքական դաշտ չբերելու խոստումն էլ իթիվս Նիկոլ Փաշինյանի բազմաթիվ այլ խոստումների գրված սառույցին։ Խաչատուր Սուքյասյանը 2021 թվականի արտահերթ խորհրդարանի ընտրության ժամանակ գլխավորեց քաղաքացիական պայմանագիր կուսակցության ընտրական ցուցակի առաջին հնգյակը։ Բոլորս պատրաստ ենք մինչև անգամ մեր կյանքը զոհաբերենք, որպեսզի մեր սերունդները լավ ապրեն Հայաստանում։ Հայաստանում պետք է ղեկավարեն ազգիս կիրթ երիտասարդներ, ուրեք կա ապագա, ապագա կա, ապրեք, ստեսում ձեզ։ Արցախը որպես այդպիսին նա չլինի ինչպես որ ադրբեջանական այլ համայնքներ են։ Արցախը ժամանակին ունեցել է կարգավիճակ, եւ ես կարծում եմ, որ այսօր պետք է հմուտ ձևով աշխատեն, որպիսի այդ կարգավիճակը ինչպիսին կլինի, աշխարհում մի քանի տարբեր տարբեր կարգավիճակ ունեցող տարածքներ կան, որոնքով միջև անգամ երկու երկրի իրավունքների շրջանակում է, տարբեր կան։ Թե ընթացքում արդեն միջազգային կազմակերպությունները որ տարբերակները կընտրեն, ես կարծում եմ, հիմա մենք պետք է ավելի կայուն լինենք, բոլորս համախմբվենք ցանկացած պայի իշխանության շուրջը, որ մենք կարողանանք առավել, այսպես ասած, առավել ցանկալի հաստատքների արդյունք գրանցենք։ Այն առևտրաշրջանառությունը, որը որ ունենք եղբայր վրացական պետության հետ եւ բարեկամ Իրանի իսլամական հանրապետության հետ, դրանք պետք է ամեն օր, ամեն ժամ մեծացնենք, խոշորացնենք, ավելի նոր ծրագրեր անենք։ Այն հարևանները, որոնց հետ չենք ունեցել առևտրաշրջանառություն, որոնց հետ չենք ունեցել ոչ մի հարաբերություն, պետք է ամեն ինչ անենք, որպեսզի դա իրական դառնա։ Քարտեզով գիտեք մենք որտեղ ենք գտնվում, գիտեք ինչ հարևաններ ունենք,
ու մենք պետք է մեր հարևանների հետ կարգավորենք մեր հարաբերությունները, որպեսզի մենք մեր սերունդներին թշնամանք չհանձնենք։ Նա Հայաստանի Հանրապետության ազգային ժողովում մեծամասնություն կազմող խմբակցության քաղաքացիական պայմանագրի պատգամավորներից է։ Տարածաշրջանային և Եվրասիական ինտեգրման հարցերի մշտական հանձնաժողովի անդամ է և Հայաստանի ամենահարուստ գործարարներից մեկը։ Ամուսնացած է, ունի երկու երեխա։ Որդին Ալբերտ Սուքյասյանն ամուսնացած է Գագիկ Ծառուկյանի դստեր Անահիտ Ծառուկյանի հետ։ Խաչատուր Սուքյասյանը չի ծառայել Հայաստանի Հանրապետության զինված ուժերում։ Պատճառաբանությունը առողջական խնդիրներն են։